Դեն ես մանկական երեխեքին զբաղացնել, որ չնեղվեն։ Մենք քանի որ գաթա ունենք, մենք քանի որ գաթա ունենք, նայեք, սիրուն աղջիկ։ Բժշկուհի, բժշկի կնիկ, բժշկուհի։ Մենք գաթա ենք բերել հարսանիքի տեղից, որ միասին ճաշակենք հիմա մեր բժիշկների հետ։ Արի։ Նորեն բարև։ Այո, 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 այո։ Привет, Լույս ջան, ո՞նց ես։ Լավ, լավ։ Ես տեսել եմ, որ դուք հարսանիք Դու էիք։ տեսար, չէ՞, ամեն ինչ Շատ տեսնում ես դու։ սիրուն, ես հետևում էի, բոլորը սիրուն էիք, օպրես։ Այո, հեսա միասին Չայ, կոֆե։ անուշ անենք։ Եթե հնարավոր Իհարկե հնարավոր է։ Իսկ կա, բայց էլ չեմ տեսել։ Հատուկ պայմաններ կա։ Բժիշկ եղբայր, բարև, առանց քեզ տենալու չենք, եթե Հետա։ բազմազավակ մայր, բազմազավակ հայր, դու դոկտոր։ դոկտոր։ Չէ, չէ, երեխաների քանակն է մեծ։ Չէ, երեխաներ։ Տիկնիկ ունենա նոր երեխա ունենա, առանց Այն բժիշկին տենում եք, ամբողջ Գերմանիա ճանաչում է։ Այն բժիշկը երկու երեխա ունի, հələ։ Հուսո գիտես ով է։ Հա, ասեցի, Հա, Գոքորենց։ Գոքորի իր աղբոր Քավորն է։ Քավորն։ Հեսա մենք կեթանք Գոքորենց տուն, տենանք կարանք իրար հետ կտանենք։ Քավորին կտենանք։ Այո։ Աշխատում է։ 3 ժամը կասեցին եմ նրանց այստեղից։ Քրտնան ջան, իմ համար գիտես քանի նրանց այստեղ։ Մեկ տոմսս որ ունենայի վաղաչեմիս օրը, ավելի հեշտ կլիներ, էլի։ Որ վաղն է տոմսը, դրա համար Օ, վաղն է։ Բա դու չես ասում քո ամուսինը որ 12-ից կես մեկին ա տուն գալի։ Խի ա տենց։ Ես գիտեմ, որ ասում եմ համայն եմ գործ անում, գիտեմ որ պիտի Всё։ գնալ, բայց որ վաղն է, այդ չգիտեմ։ Տոմսը առնելը ինչ լավ բան է։ Տոմսը առնում ես։ Սողին արագ ասում։ Տոմսն եմ, տոմս։ Արագ անում է։ Դա անջատենք, մի հատ կպտենք, տենանք ինչ եկա։ Կոֆե խմելու գնացինք։ Կոֆե եւ գաթա, ես էլ եթամ դու մի հատ բժիշկս մի հատ բոլտերս ցկի։ Գնաս իրա որպես տուժ։ Չեմ ուզում, հա, չեմ։ Բժիշկ աղբեր։ Ես մեր հետևորդներին բացատրեմ, թե ես խի եմ այդքան շատ եթում գալի քո մոտ։ Ուրեմն ես որպես վրազող տեսակ, ըստ բժշկական օրենսգրքի պետք է մի 5-6 ամիս անցնի, չէ՞ որ լավանա։ Ես էլ քանի որ իրանք իմ ընկերներն են, մոտիկ լավ բժիշկներ են, երկու ոտս մի կոշիկի մեջ դրել, ասում եմ մի 3 ամսում ինձ ճամփեք այդ։ Չէ։ Համաձայն է բանը։ Այսօր դրեք արտադրես ասում, խոսքեր տալի երկու շաբաթից կգամ, էլի կշաբաթ։ Ահա, հիմա էլի նույն բանն ենք անում։ Ասում եմ դրեք այդ հա, կգամ էլի մի երկու շաբաթից գալու եմ գործով։ Չէ, շատ սիրում եմ անել։ Հա։ Ես քեզ տեսին։ Ուղղակի խնդիրը ինչու՞մն է, որ դնում ենք։ Ես արդեն բժիշկ եմ դարձել, էլի։ Մի 10 օր հետո լինդերը մի քիչ էլ են լավանում, իջնում են, դու գալիս եմ, ասում եմ մի բան է։ Նրանք քանեք, քանեք տակերը։ Դե այնպես որ չեն դրել ճամփել, այսքան վատ, որ գալիս եմ դնում են, ասում են, «Հայ, Էդգար, մի հատ նորից»։ Այսօր դու արևորտից ուշանալ ես, եթե չեմ ես տեսին։ Ալո, բռնի, բռնի, քավորս կգա կմնանք հեսա շոշը։ Մերի, Ավելի շուտ միացավ։ Մերի։ Նախ սկսենք այնտեղից, թե դու ինչ գործունեություն ես ծավալում ստեղ։ Ինչ գործ ունես քո ամուսնու կլինիկայում։ Ինչ գործունեություն եմ ծավալում։ Ճիշտն ասած, մենք մի անգամ օգտվել ենք ձեր ծառայությունից։ Ովքեր որ չգիտեն, Մերին, անգամ չէ, երկու անգամ։ Մերին մի հատ սիրուն կաբինետ ունի ներքևը, ժողովուրդ։ Բայց մինչև այդ մի հատ ասենք, թե մենք ինչ վիճակի ենք կեցնում։ Աշ, դոկտոր։ Հիմա ժամը քանիսն է։ Ես Չէ, մի րոպե, մի պրոստը մի վրա նոր բերանս բացեմ։ Հա, իրականում շատ սիրում եմ, հա։ Առողջ օգտագործես։ Հիմա բացում ենք մեր բերանը Շնորհավոր լինի։ Լայն։ և մեր այդքան ժամանակվա չարչարանքը։ 4 ամսվա, Բայց չէ՞։ մի քիչ պետք է բան ատամատիկից հետո նոր նորմալ խոսամ։ Հա, դե նորմալ է, որ հիմա լավ չխոսաս։ Մի քիչ այսօր գիրք կկարդաս, մի քիչ այսօր գիրք կկարդաս, Ճիշտ է, բացել գիրք բացել, կկարդաս։ կամ կարաս ինտերնետում ինչ-որ բան կարդաս, բայց կարդաս, բայց մի օրվա մեջ, երկու օրվա մեջ դու միանշանակ կզգաս։ Հարսանիքի գաթա ունենք Հա, հարսանիքից 23 գաթա անց է։ կես։ Թող բախտավոր լինեն նորապսակները, Նորապսակները, այո, մենք թող գաթեն հեսա Աստված Կհամտեսենք։ Իրենց Սուրճը։ միությունը, մենք էլ հեսա սուրճով իրենց Իսկ մենք հիմա մի քիչ 15 րոպեից շարժվում ենք դեպի օդանավակայան, դիմավորում ենք թանկագին քավորին և քավոր կնոջը նորատաններով։ Նորատաններով։ Լայն ժպիտով։ Այո, բժիշկ Աշոտ, Ես ձեր բժիշկ կամանդով, մե ապագա դոկտոր պրոֆեսոր Ղուկաս, ապրեք, ապրեք։ Մենք էլ ենք շնորհակալ, Մանուկ ջան։ Լիլապես։ Շատ շնորհակալ, առողջ օգտագործես, երկար տարիներ Հաջորդացին կգաս իմ ծառայություններին։ Մենք կհանդիպենք շատ շուտով։ Որ Աշոտի ծառայություններից շատ օգտվեցիր։ Ուրեմն, հա։ Հաջորդին գալիս ես, չգիտեմ։ Ես Խնամքի։ Այո, խնամքի կգանք ձեր մոտ։ Դե սա գիտանք ներքև կասես այդ բանը, քո այդ սեղանի մոտը։ Գնանք ներքև, որ անջատել եմ։ Սա լույսերն անջատեցի եկա։ Լավ, հետո։ Այսօր օրը հաջորդ այցին։ Նու ինչ ես անում դու։ Հիմա սուրճ ենք խմում։ Չէ, ընդհանրապես գործունեությունը։ Հա։ Կանանց եմ գեղեցկացնում։ Բայց կանայք սենց դրանց գեղեցիկ են։ Գեղեցիկ են, գիտես, ընդգծում եմ նրանց գեղեցկությունը, սենց ասեմ։ Արտահայտություն։ Հա, ինքնավստահությունը տալի։ Ինչ վերաբերվում է մաշկին, դա կլինի ներառվում, ինչ պրոցեդուրաներ մեզ մոտ առկա են, բոլոր ուղղություններով։ В общем, մտնում ես Բուժական նկատի ունենք, Մագա կլինիկ, երբ դուրս ես գալի, ժպիտով։ Բայց ոնց որ խոսակցական։ Եթե հետևորդների մեջ Դու Լուսոյին պիտի Կարող հարցնես։ արդեն սիրած բան։ Հետը պիտի Լուսոյին հարցնես։ Իմ կնիկ ինձ չի թողում, չգիտեմ։ Իա։ Բա ոնց ես Ասա կարող, ասա կարող սիրած բան, ասում է պիտի Լուսոյին։ Դու չես թողում։ Սիրած։ Ես եմ իրա սիրած։ Մեղքը չի ես կամ տանջում։ Սիրածը որս է, հետո թող կնիկ չունենա, թող սիրած ունենա։ Մի հատ կնիկա պարեք, էլի սիրածն ինչ է կա։ Հա։ Համ շատ սիրուն է, իրականում։ Լսեցինք։ Այս դու կզգաս վաղը, մյուս օր դու ամեն օր կզգաս ինչքան է սիրան հարմար։ Մի քիչ հիմա նոր բան է, անսովոր է, մկանները լարված են, սա հանգստանում է։ Այս մի ժամը իրանց բաց ես թողել, չի հավաքում իրար արի։ Դի փակի թե չէ, անցել, գեշ բանը դրել է վրա։ Գեշ բան է, էս է ասած գեշ բան։ Լավ, եղբայր իմ տարագոյ։ Մենք գտանք, հետ կգանք, էլի կտեսնենք։ Տեսնում ենք, բա իհարկե։ Հա, էլի նյուանսներ էլի կտեսնենք, որտեվ ես մեղավոր եմ, ես արագացրել եմ պրոցեսը, ես Բայց նորմալ է, ամեն ինչ նորմալ է, ասածից։ Չէ, նորմալ է։ Շատ լավ։ Ինքան շատ ողողում եմ արել, մինչև դզել եմ ոտնել, ինդերս բերել էի տեղը։ Հա, տենց։ Լավ, ժողովուրդ ջան։ Մի հատ կոֆե խմենք, դուրս գանք։ Հա, այո, պետք է Ով, ես խորհուրդ եմ տվել բոլորին, ով ունի կարիք, թող բուժի։ Քո մոտ կլինի, ում մոտ կլինի, բայց թող բուժի։ Հա, պարտադիր բուժի, որ այսօր չհասնի։ Ցավ չկա, ով որ կասի ցավ կա, զրո ցավ, ժողովուրդ խաբում է։ Ես չեմ զգացել ցավ։ Քանի ժամ որ դրեցին այդ տասատ իմպլանտը, սենց հելա, ասում եմ, տենաս ինչ ա կատարել, մեկ էլ Աշոտ որ ասեց, Հան ջան, դաժանը պրծար, դժվարը պրծար, որ ես ցաված պրծար, ուրեմն նշանակում է մնացածը հեշտ է, էլի։ Սենց է բժշկից ինչ ա։ Չկա, Բժշկի կոչում է, որ ստացեց։ Հա? Հա։ Էդի բժշկի կոչում, հա։ Բժիշկն ա տվել։ Հա, դու Այստեղ ենք հələ։ Բա, բժիշկն է։ Հենց նոր ենք վերջացրել, դա փորձում եմ հարմարել։ Ասա որ շնորհակալ ենք, ախպեր։ Շնորհակալ ենք։ Բոլոր ատամնատեխնիկներից։ Բոլոր, ասում եմ, բարձրախոս եմ դրել, ասում եմ շնորհակալ ենք։ Ատամնատեխնիկներ, շնորհակալ ենք ձեր չարչարանքին, շատ ապրեք։ Սիրուն ավակ է, չէ՞, ինքը կարևոր մարդ է։ Քաշի։ Նայեք, նայեք, նայեք։ Ի՞նչն է ուզում, միշտ ջուր։ Աթոռ Աթոռ բերեմ հեսա։ Մենակ կոֆեները չթափես։ Ոյ, թափվում է, հա։ Կամաց։ Մենք հարսանիքի գաթին որ պիտի ստեղ ուտեինք, այդ մեկ չէինք հաշվարկել։ Բայց շատ լավ եք արել։ Շատ լավ ենք արել, բա դու գիտես ինչ։ Ուրիշ էլ ուտեինք։ Մենք Մերի ջան, վաղը սամոլյոտի մեջ ենք եղել, չէինք հասցնի, մամաս էլ այդքան չէր ուտի, բա, բայց էլի ունենք, էլի մի հատ էլ ունենք։ Մի հատ էլ ունենք, մենք ագահի պես երկու հատ ենք վերցրել։ Մեր հարսին տվին, բայց հետո Հա, մենք Որ իրեք, ենք, հա, մի հատ հա, հարսին մեր տվին, իրեք մի հատ ընտանիք ենք, կարիք էր։ Ոչինչ, որ սենց թափվեց մի քիչ։ Չէ, ոչինչ։ Առաջի բանը, որ պետք է ուտեմ, էդի գաթա է, հարսանիքի գաթա։ Հա, բայց Հոկոկ էլ կա, հա, լավ բացի մեջ է։ Էս երկու օրը ատամ հատիկ պետք է անենք։ Նա բռնի կիսենք։ Ատամ հատիկ կեթան կնդրեք անենք։ Հա, էթան Կնշեք էս։ Ես այդ նույն բրատիս լավ ատամ հատիկ Հա, անենք։ ատամ հատիկ անելու։ Հələ լույս ջան, վերցրու։ Հա, կվերցնեմ, լավ։ Մեր սեղանի Ես այս անկյունինը կվերցնեմ, չէ։ Վերցրու, որ ուզում ես, վերցրու։ Աշխատում է։ Աշխատում է։ Հա։ Թուշ չենք կուլ տալի, ինչ է գտնում։ Ես չեմ Բա պիտի փորձարկես։ Քանի ստեղ ես փորձարկի։ Ես կարող ծառեմ կամ ուրիշ ինչ, նա ծառ։ Մենք ստեղ մինչև չենք կերցնում, չենք ճամփում։ Սա գիշեր կնստես կուտես, հենց ինչ-որ ընկերություն բռնես, առավոտ կգաս մինչև թռնելը։ Դուք աշխատում եք։ Եկաք։ Բեր, բալես, բեր։ Այսինքն բերել եմ, որ թողեմ մեր։ Էս նայ, ատամների փողը ինչով ենք փակում, նայ ինչով ենք փակում ատամների փողը։ Հունական ձեթով ենք փակում ատամների փողը։ Լսի։ Եկ, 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 եկ։ Ասում եմ աղբոր սապատները հանել, բան են ուտում, գաթա են ուտում։ Ինքն էլ էր ուտում, հենց իր համար էինք ուտում։ Ասում նայ ատամների փողը ինչով ենք փակում ձեթով։ Օրինակ ենք ծառայում։ Հələ հոտ քաշի, Աշոտ։ Մեր էսի Էս ով էր։ Էս ով էր։ Արա, հա, եկա գեր մարդուն, անի տուս, Ես կասի մի կասեի մի գդալ խմի։ Հենց հիմա, հա։ Կտենաս տարբերություն։ Հիմա նոր կլիենտ ենք ընդունել։ Ոայ, մամա ջան, ատամներս չի Բայց կարևորը հիմա պրոցեսը է շատ ցավալի։ Հա, երկրորդ փուլը, հիմա երկրորդ փուլը շատ հա։ Ես հիշում եմ, որ ներվ էին անում, այն անոքը, այն ասելիքը։ Այն ոնց որ այստեղից բան քաշեին տանեին։ 5 հատ ներվ հանել, ես բացարձակ չեմ գիտի ինչ ա։ Լավ է սա, ապրես ընկերս։ Շատ լավ է։ Գնալով որ խոսալը էլ է։ Հա, էսի իմպլանտներն են, չէ՞։ Երենոր Էսի բան։ Դարձել են բժիշկ արդեն։ Մուլյաժ է, էլի։ Սրանք տիտան են փաստորեն։ Էսի ա մտնում, հետո Հետո համ էսի բան է, էլի, հենց փուլերն է, լրիվ ոնց որ ճիշտ կա, էլի, սկզբից մի րոպե հեսա ցույց տամ։ Այդ կլուչով դաժե տեից են անում։ Ասենք, հեսա գործը սովորել են, գործը ցփենք։ Ինչ էինք անում, էլի, քո Ես արդեն սա գիտեմ, որից հետո ինչ ենք անում։ Իսկ մի քիչ մեծն է, էլի, մի քանի անգամ, մի տասնյակ անգամ մեծն է։ Սկզբից էս է տեղադրում Դե հիմա ոսկորի մեջ։ վրա։ Կարեցինք, դու գնացիր, երկրորդ փուլում որ եկար, բաները որ մուլտի-յունիտները որ դրեցինք, դրեցինք, ձգեցինք, ուղղակի էսի մի ատամի դեպքում ա, կամոտ ընդհանուր է, էլի։ Այս ուղղակի մեծը ծրածը տես, որ էսի կովի ատակ կլեր։ Սիրում է։ Ոնց որ մարդիկ հասկանում են ինչ փուլերով ենք էլի անցնելու, Էսի տիտանը, էս Դե համաձուլվածքային։ Ես գիտես որի վրա զարմացա, Ղուկասյան, որ դրեց էսի, կարեց, բայց մի քանի հատը թողեց բաց, չէ, որ վերին ժամանակով։ Ու եկա առավոտ, մյուս օր առավոտ եկա նայեց բժիշկը, եկել լավ, արկաս որ ֆիքսենք ժամանակով, ասում ֆիքսել ինչ պիտի անեն, ախպեր, երևի պիտի տեղերը որոշեն։ Իսկ ինչ, մյուս օր եկա, բերած բացի, պարկա, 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 մի քիչ բան են ձգում վրա։ Սա գլուխ դրեց, երեք հատ որ բիտոնային լցին տեղը։ Հա, դրեց, ատա, դա գնա։ Ատամ էլ բերած, ժամանակավոր է։ Հիմա էսի նրանից տարբերում է, սա քաչը, էսի ինչ-որ բան։ Էսի լրիվ բերած է հիմա։ Սա։ Լրիվ է, հա։ Բացի այդ էսթետիկ Ո, ինչ ջզոր է։ Այսի էսթետիկն է ինձ շատ ուժեղ։ Ուղղակի հիմա էնի որ հանվեց, հիմա պետք է լեզուս այդ միջավայրի մեջ գտնի իրան, էլի։ Հիմա ավելի լեն է, տեղը։ Այս երեխեքին է վերնա։ Դե դարի մուլտիկներ, բաներ, խաղեր։ Այսի շատ լավ է, ախպեր, շատ սիրուն է սարքած։ Ախպեր, թող ոչ մեկի ատամը չցավա, ամբողջ վրա, որ իմանաք ինչ կա։ Հա, բայց որ ցավա էլ երեխեքի բանը Հա։ սիրում են, էլի։ Էջ էլ բան։ Չվախենան երեխեքը։ Գնացինք, ամեն ինչ բարեհաջող ավարտվել։ Եկա։ Քանի որ դեռ 10 րոպե կա որ իջնի, կհասցնենք մի հատ ծաղիկ առնենք քավորակնոջը։ Մի հատ, հələ մի 10 րոպե կա, մի հատ ծաղիկ առնենք նորից։ Պատանի է դրել ասում արդեն։ Հա? Չէ, սկզբից 10 Չէ, ես նայեցի նոր սամոլյոտը տեսա։ Օդի մեջն է սամոլյոտը։ Ծաղիկների աշխարհում։ Դաժե տիկնիկների աշխարհում։ 24 ժամ է դա։ Ինչ է, 24 ժամ։ Այո։ Հա։ Հաջողություն։ Գնացինք։ Հա որ Գոգոն պիտի դիմավորենք հիմա։ Ուղղակի նրան պիտի դիմավորենք։ Արդեն 5 րոպե է իջել է։ Շաբաթը մի անգամ աերոպորտ ենք, չէ՞։ Վաղը, Չէ, թանկ գալի ֆրոմ գնում ենք։ վաղը ծանոթ դեմքեր են, հա։ Վաղը ցերեկը կգանք աերոպորտ, կթռնենք մենք էլ։ Ո՞ւր է օբարը։ Կոշիկ ոտասներ դու, թե ոտաս Բարև ձեզ, բարև։ Ոնց չէ։ Հա, կուրտկեր ա չաղացնում։ Խավոր ջան, նիարել ես ոնց որ ախպերս։ Հեսա կչաղացնեն քեզ Հայաստան, ապեր, դեռ չես մնացած տան։ Հեսա կչաղացնեն քեզ։ Հա, իշխեք որ։ Հա, դա։ Ոչինչ, հա։ Ես չեմ ուզում։ Արի, որտեղ քնացել։ Ես որտեղ քնել։ Բարև եկաք, Ղարաբաղը։ Ոնց է սա, լավ ես, ախպերս։ Հա, եղբայր։ Խավոր գոյս դիմավորեցինք, հիմա եթում ենք Շել այնտեղ Խավոր գոյի ավտոն վերցնի ու հետա դեպի Լեննական։ Կամերան մնացել է մոտս։ Պապայի զենքը մնացել է մոտս։ Օպերատորը Ոբրի տղա։ ժամանակավոր։ Ինչ լավ աստեկա։ Եմ պիտի մինուտ կա ենք անում, դա վերիշում, վերիշում ենք։ Հա, հիշում, վերիշում ենք այն յուղերի ներքո։ Դե գնացիք, բարի գիշեր։ Ռակիրովկա ենք ելե, Վարդանը։ Մարիանան գնացին X5-ով։ Մենք եկանք հողոն բերեց։ Ցուրտ է։ Վաղը խավոր ենք կգան, մի քիչ կզրուցենք, կզբաղվենք։ Մենք կեթանք աերոպորտ։ Ժամը 3-ին աերոպորտում ենք, լավ։ Ռեգիստրացիան հարցնի տեղն եմ արել։ Քանի ժամ է թռիչքը։ Չեմ հիշում։ Քանի լուսա բերեք, ասենք շնորհակալություն, որ մեր հետ էիք, բախտավորել են այսօրվա զույգերը։ Շնորհակալություն շնորհավորանքների համար։ Չէ, շատ լավ է, ուտելուց առաջ լավ է, մտած։ Նար, Խավանգո։ Ասիկ, ախպերս։ Նարը, նարի։ Արա, ախպերս, դզբե խապերը, ես բու ցավը տանեմ էլ այ։ Տեսե իմը։ Վայ, գուգս, Խավանգո։ բալուստես, բարի։ Ես ես փակցնեմ։ Ա, էսի քոնն ա։ Գերմանական չիպսը։ Աննա։ Էս ինչ։ Արա, հա, Այ, աբջան։ Այնի։ Աբջան։ Ջոգի, ջոգի։ Զենագանի Է որ այն թեք, որ մի հատ կա այն բանի։ Խմելուց ջուր, խմելուց Որ կրկնել կրկնել։ գիտես, չէ՞։ Ապրես, ապրես։ Բան, ախպերս։ Հատուկ ձեզ համար տակ։ Ապրես, ապրես։ Բարով տեսնալ, մեռնեմ ջանի, ախպերս։ Ցավը տան, մտիկ տարեք մեր կողմից։ Էսի որ խմում են ջուրը, բան կլկլում է, լավ, հանի փորձենք։ Բա ձեր տունը կա։ Ապրես։ Ճիշտ է։ Վիտամին չէ։ Գյումրվա սիմվոլներից է։ Բայց սիրոպ։ Խավորանց Խավորանց կողմից։ Համլետի Արա, ընտանիքի։ անգեր ջան, այս անգի բան արած։ Ես ցավը տան։ Ապրի խավոր գո։ Վարդան, գիտեիր որ գրած է։ Հա։ Չէ։ Արա, անգեր ջան։ Ապրեք, ապրեք շատ։ Բա, էս էլ կմիշ անում են։ Հա, սիկը Ռաման սիկը մեծ տանում, հա։ Գերմանական է։ Հա, շատ լավ։ Ապերես, բարով եկաք, տեսար, հասցրեցինք իրար տեսանք վերջը։ Էդի խավորս բելա մամա ջան, որ զբաղվենք։ Ինչ է սիրուն է։ Էսի հեռավոր տեղերից բերած բան է։ Թանկն է։ Ամջան հետո հետո եվրո է առնում, կոֆեն ջուրը իրար է, բայց դե կոֆեն շատ առնում։ Խաղաղություն, բնական մթերք է։ Հա, շատ համով։ Մեր մերը պատիվ տվեց։ Անես էս խոտը։ Էս բանի սեզոնը։ Հա, էս որտեղից են քաղել։ Բանջարները Գառնիին ա, թե Շատինի։ Մոռացել եմ։ Շատինին ա։ Բա։ Զուն տնական։ Մեր հետևորդներից մեկը գրել էր բանա, որ քուրներն այնքան ծուի են կրել, թուղթի մի հատ հանգչեն, բայց տնական եղել արդեն։ Որ քուրների վերած ծուն ամենաթանկ բանն էր այսօր ասում։ Այնենց հավես, օրինակ ես էլ չեմ հոգնում։ Բայց որ հավեսը ո՞րն է, կզած։ Հավես էլ է։ Դու տեսել ես ոնց են կզում, հա, կնան։ 10 տարին մեկ ան։ Ես ոնց ես կզել, չոք ես մեռեմ, կրակ եմ ոնց։ Կնանի կապել, մի ժամով կզված մեռեմ։ 2-3 ժամ հա։ Շատ հավես է, ես էլի կգնամ։ Ելնում դզում ասում եմ, ինչ լավ է, ասում եմ, ինչ լավ է, չէ, Մեզ մնաց մի 5-10 րոպե դուրս գանք, հա։ Ես իջել էի այդ ձորի վրա, ասում էի, որ չերա գալի։ Քաշմիրի անձեռնոցներ։ Դες որ կոկորինչ էր սարքել։ Այա, թե սիրուն ասում է, հավաքվենք պիտի։ Պատը սարքեց, սովորո մերն է առավոտ։ Նստի տեղ ատորին որ ջուրը չարած։ Ցուկ բռնի, ցուկ բռնի։ Միացնեմ, ասում եմ, գիշերը խշշալով։ Կոկորամի։ Հատ կոֆե խմենք եթա։ Այսօր լավ շաբաթ ա, տես պրոբկա չկա, իսակոներ պատրաստ է արդեն։ Հեսա կոֆե խմենք էլի։ Դու չոր բանով կերտան, չէ, չոր յուղով։ Այտենց այդ կարանք բանով, Հալաբյանով իջնենք, բանի է։ Դու ես հետևից Հա, հա, բանի։ Մենք ասում Իսակովով, Իսակովը արդեն բաց է։ Էլի ջուրանոց է, օգնող։ Աղաբաբյան։ Հա, Աղաբաբյան։ Այտենց է կարանք եթանք, հա։ Կարանք, հա։ Ոնց եթանք, ոնց էլ եթանք կլինի։ Շաբաթ է, այսօր տես քիչ չի։ Կան տեղն էլ, են որ քիչ։ Մենք կարանք մեկ մի մասը սենց եթա, մի մասը նենց, ով հասցնի թռնի տա։ Ջան, ջան, ցավը տան։ Դե գնացինք։ Դե մտենք։ Սրանք կամերա չունի։ Պատերը, պատերը։ Գնացինք։ Այս ավտոյի հետևից ով որ կգա, այս QR կոդը կնկարի Instagram-ով, կուղարկի ինձ, կդնեմ մյուս YouTube-յան վիդեոյի մեջ Instagram-ով նկարը։ Հետաքրքիր ալում։ Մեկ-մեկ արել ենք տենց։ Պայման, հոպա ջան, անպայման։ Դե ձեզ բարի թռիչք, ինչ ասեմ։ Անփորձակ եք, անփորձանք նորից հետ գաք։ Ապրես, Բայց հոպար, այս անգամվա հետ գալը արդեն պիտի կազմակերպենք թեկուզ մեր տունը հավաքվենք։ Ահա։ Ա, Սոն ջան, հայ աղջիկ, եթանք, դուք Մեկա գիտեմ, շատ ուշ չեք գալու, չէ՞ որ գնացի։ Դու հիմա մի բան ասեցիր, որը օնլայն ռեժիմով գրվեց, կարող է եւ տենց դրա խաթր Էդի տենց է։ Երկու օր հետո կտենաս քեզ։ Դրա խաթր կարող է եւ մենք կազմակերպենք մեր հանդիպումը։ Մենք աշխատենք դրա վրա, Էդի Սոն ջան։ շատ մեծ բան է ու մենք շատ մեծ սիրով կսպասենք անպայման։ Հենց գաք, ես հենց տենամ, որ եկել եք, ես էդի անպայման կկազմակերպեմ։ Սոնա բալա, քեզ քո Գորգի բոլոր գործերը, Այո։ կարևորը մենք իրար դնանք, ուտենք, խմենք եւ անենք։ Ամենակարևորը թող Աստված քո հետ լինի, Ապրես, որ ապրես։ անփորձանք, բարեհաջող մայրա Ապրես, հոպար ջան։ Եվս քանի Հետա կապրես, հենց այդ առիթով կհավաքվենք։ քանի բալիկ ես ունենում, որ այս մեկն էլ բարով լույս աշխարհ գա։ Էս էլ որ ուզում է, երրորդն է ալնում, հոպար ջան։ Բազմազավակ մայրիկ իր Ապրես, հայրիկի ապրես։ հետ։ Ձեզ Աստված ինձ Եվրոպայի իմ աղջիկ, մենք հասանք աերոպորտ։ Շատ լավ է, դե ձեզ բարի Եղավ Սոնա ջան, կբարևես բոլորին։ Ապրես, աղջիկս, ապրես։ Եղավ Սիրուն ջան, դավայ դե։ Բայ բայ։ Եղավ, հա, պաչում եմ բոլորին։ Հաջող ցավացան։ Շոկա տենց։ Հոպարի թորնուհի։ Էս իմիջիալոց պապարից գերեզմանը եկել է, հոպարից գերեզմանը իրար կողք է, իրար ներքև է։ Ընդ հա մի հոգի եկավ ժամանակն ասեմ, հոպարից գերեզմանի կողքին մեր Աշոտի քարա, հա, Սալիկը վրեն իր նկարը, որը որ զոհվել է 44 օրյային։ Մի հոգի գրել էր այտենց, անում ծաղիկ բան, ճոկ ծաղիկ ամբողջ մի գերեզմանում 700 հոգի բարեկամ կա, այդքան ծաղիկ ոնց անես, ամեն տեղ չի ծաղիկով հարգանքը։ Կարևորը գնալն է, դաժե ոչ մի բան չանես, տես կայնես, նայես, խոսաս գերեզմանի հետ գաս, դա ավելի հարգալից է, քան ձևական ծաղիկ տնողները։ Էդը տենց։ Երկրորդն էլ ըտեղ չի մեր։ զինվորի շիրիմը։ Մեր զինվորի շիրիմը իրանց գյուղում է, պատվավոր տեղում է։ Իսկ այդտեղ ուղղակի քարն են բերել դրել նկարով։ Իրա պապու մոտը։ Հա, տենց ուղղակի, որին ես համաձայն չեմ, եթե ճիշտ ասեմ, որ քարը տեղը, նկարը, բայց էդ էլ ամեն մարդու ցանկությունով է, թեմայի շկապում։ Ինքը այդ երեխեն ունի շիրիմ, ունի գերեզմաններ, այդ ամբողջ իր դպրոցով, գյուղով, հայ բանով, ազգով, այդ մենը շիրիմին, իսկ քարի մոտ, այդ նկարի մոտ չէ, տենց այդ բան չի։ Էդ էլ Դե մարդիկ չեն իմանում համո դրա Դե հա, դե ասում է բանը գնացի։ Նեղանալու չի։ Գոնե այդ երեխուն շիրիմը, բայց շիրիմը տես չի դրել։ Շիրիմը իրանց գյուղում է։ Երեխեք ջան, մենք հասանք, անջատեմ, մենք որ իջնենք, նրանք ինչ ենք անում։ Անցեք, անցեք։ Ով որ մնում է, լավ մնացեք։ Մինչև նորից։ Սա ավտոն բալանին չմոռանանք տանք Վահագին, որ ավտոն ստեղից տանենք։ Հետերս դրծնեք։ Հիմա քավորի ավտոյով Արա։ մյուս ընտանիքի անդամներն են, մեզ կճանապարհեն, մենք գնանք թռենք տարով խերով, դուք էլ ապրեք, որ հետևում եք։ Շնորհակալ եմ գրանցվելու համար, շնորհակալ ենք ամեն ինչի համար։ Գուկ ջան, օրերից մի օր մեր ժողովուրդը էթան հանգստանան, հետ գան։ Սա հետ վերադառնա։ Հա, ու դիմավորող էլ չլինի, ուղղակի տաքսիով էթան տուն քնեն, հանգստանան։ Առավոտը հավաքվեն բարեկամներով իրար հետ։ Տո չէ, արեք, այդտեղ ով նստում այդտեղ։ Ներքում են։ Արա, սովորության համաձայն էդ մեկին տեղ, հա։ Էդ մեկի դիմավորելու տեղը։ Ինքը թռնում է այդ մա դիմավորելու տեղը։ Այդ մա թռնի, որ գայ Հիմա պապայի աղջկան մի քանի օրով թողենք ստե մենակը, մենք տենց անում ենք էլի, դժվար է, բայց պետք է անենք։ Հիմա պապայի տղուն էլ, հա։ Այդ ամեն ինչը ժամանակավոր բնույթ է կրում։ Մի օր ամեն ինչ կհարթվի։ Բրատիսլավա։ Где Братислава։ Ոնց որ ձախ ու Բրատիսլավա։ Մի հատ շուտ։ Մեզ չեք-ին արել ենք, էլի պետք է ժողովուրդ ի գիտություն նոր օգտվողների ասեմ, որ այս մատչելի ավիաուղիների օգտվողները պետք է իրանք ռեգիստրացիա անեն ինքնուրույն, թե չէ այստեղ վճարովի է։ Հետո գալիս ես այստեղ, պասադշնի տալոնը ստանում ես ու եթում ես։ Ինչ է, լավ ստացվեց։ Չգիտեմ, ապեր։ Ինչ են տվել, հա։ 70 Զուգարանի վրա։ 21 մեջտեղ է, 21 թևի վրա։ A, B, C, D, E։ Ոչ։ Լուսամուտի կողքը։ Հետո այն տեղն է, որ իր սիրած տեղն է, էլի, ոտերի դեմը կարող է երկար լինի։ Չէ, 20, թե այդտեղ այդտեղ ծախել է, այդտեղ կծախել։ Այդտեղ ծախել է։ Բայց կարող է, միամիտ, եթե պոլնի լինի, գնում է։ 25-ն է վայտը։ 25, 25, 26 է վայտը։ Դե նայած սամոլյոտ, սամոլյոտ կա երկար, հա, սամոլյոտ կա կարճ։ Հա։ Սամոլյոտ կա կարճ, հա, տեղը համարը փոխում է։ Քելի քշի եթանք ներս, քավորսել եթա գործում։ Հա։ Թռնում է։ 5 հատ։ 3 հատ կես է։ Ոտ ենք եթում, հա։ Ո, պասպորտը դու ես գնալ ներսը։ Արի հաջող արա գնալ։ Գիտի թե սամոլյոտ է նստելու։ Եթե մի քիչ ժամանակ ես ունենում, ասես վայրեմ։ Նայ, Գարիկն էլ լավ։ Իրանք ասես, Գարիկն էլ լավ։ Հունաստանից է։ Այո, այո։ Հունաստանից եկեք։ Հա, Գարիկն էլ լավ։ Գարիկն էլ լավ, բայց Չէ, չէ, չէ։ Գարիկին բարև։ Գարիկ ջան, привет, ցավոք։ Привет։ Դու մի գնացած ես, ո՞վ, չես եկել։ Հարազատի տեսնում։ Ո՞վ է նկարում։ Հա, դա։ Ես էլ Ո՞րն եք։ Հա, հա։ Ես էլ կբարևես, ցավոք։ Всё, Եկար Հունաստան, ու մեզի չասեցիր։ Դուք Հունաստան եք ապրում, բայց Հայաստանի քաղաքացի եք։ Հա, հա։ Հələ չեք կպցրել։ Հələ չկա պասպորտ։ Եկել ես, եկել եք ու մեզի խաբար չեք արել։ Որ Մեկան ես քաղաք, նայել։ Աթենք։ Աթենք։ Աթենք պոկվում եմ վաղը Աթենք։ Վերջ։ Վաղը Բրատիսլավա ենք։ Իսկական ձեզ ասեմ։ Ինչ։ Իսկական զգամ։ Դու ես դու, հերա տեղ ես դու։ Չէ, չէ։ Դու ես դու։ Ես հələ չեմ գնում հələ։ Հա։ Давай, ապեր։ Ռոբ, էդ նեմ տելևիզոր նայում, մեջ էլա, կնայեմ, չելա չեմ նայում։ Давай, ապեր։ Գնացինք, ահա դե լավն են էլի, որ լավն են, ասեմ լավ չի։ Բարա Գարիկը լավ, բայց դու լավ ես։ Բայց բոլորը լավն են։ Հեսա Գարիկին տնանք, ասելու են Գարիկ դու ես լավ։ Իրանց նման եք ամեն որ բանին Արամեն Պետրին ու Գարիկին ասում էին, է։ Հա։ Որն ա լավը։ Ասում են բանը։ Էլ որ դե հանդիպենք, ասում են հանդիպել ենք։ Առանց դատարկելու։ Ջանի։ Նար ջան, գնացեք հաց։ Գուգս դե կհանդիպենք։ Կհանդիպենք Գերմանից, հա, Բան չեմ ասում, 10 օրից էր ասում Այո։ եկել։ Ժողովուրդ ջան, մենք մի ոչ ամսվա վերջ ետ մենք Գուգլից տուն։ Էսա, էս ձևա։ Եթանք մի 10 օր աշխատենք, եթանք Գերմանիա։ Խավորս եթանք ֆրանկ գանք, ասել։ Բայց դու ես մնում, ո՞ր ջան։ Ես արդեն 7 ամիս եմ մնում։ Յո, ես ինքին պասպորտ եկեք թողա տուն։ Աստվածային կարծիքով միջև։ Մենք դավաճաններով չենք գալի։ Պապայա չի։ Վաղ ջան։ Ոչ։ Ես դες այշնենք կրեպ Դու ուտել։ գիտես, ես քեզ չեմ թողել, ես կարող ես։ Ասենք քիչ անցնի։ Ոնց շատ չես կարող ուտի։ Չես հասցնի։ Ես կամ քեզ կտանեմ։ Աստված հետները թող Ո, դու նստես։ Ջրի պես էդ մեզ ավազի պես կայանած ես, գնա դե։ Չես ջոգում ուզում ենք հետևից պաման խոսանք, գնա։ Նույն համալյոտով չեք եթ, Հա? Չէ, ինքը ուրիշ տեղ է։ Նար ջան, գնացինք, հաջող քուրս, հաջող ցավ։ Կաուրից լավ գնայես։ Աման հուզվել եմ, տեսել եմ։ Դե գնացինք, դա։ Բայ բայ։ Ելանք։ Հաջող, հաջող, հաջող։ Հարազատներին հաջողություն։ Մարի նայենք տենց դե երևում է։ Երևում է։ Երևում է։ Ես չեմ տենում, ես չէ։ Գնացինք։ Ուրեմն, ժողովուրդ ջան, ես դե տեսած կնեք ունեմ power bank, зарядочник էլի, տեխնիկա зарядка դնելու համար, տես մի քիչ սովորականից մի քիչ տես մեծոտ է։ Ուրեմն, բա թե մեծ է, ինքը չի կարելի բան, մեծ է որ սովորականից մի քիչ Նյուտոնն է շատ։ Հիմա այն երկիրն է, այն աշխարհն է, ժողովուրդ, որ ամեն ինչը զայրատկող է։ Ամեն ինչը զայրատկող է։ Ինչ բան է, եկել լոգիկայի մեջ աշխատեք, ապրեք, որովհետև մարդիկ այտիշնիկները գալիս են Հայաստան, որ ապրեն, աշխատեն։ Դու իրան ասում ես զայրատքի դնելու խանութից առած ապրանքը չի կարելի անցկացնել։ Դա ինչ բան է, պրոբլեմ է։ В общем, լավ է, Վահագնն ու Մայրանան չէին գնացել շատ հեռու։ Եկան երեխեքին տվեցի տարան տուն։ Մյուս ռեսին կտանեմ, ես ձեզ ցույց կտամ, որ տարել եմ։ Այտենց։ Դե նայած, ամեն աշխատող ոնց է քնից զարթնել ու ինչ է տրեբովատ անում։ Ու ես ասում եմ, բան է, երեխեք, հիմա ամբողջ աշխարհը ինչ ծախում է զայրարկա դնովի է։ Այսինքն իրանք ուզում են, որ բան անենք։ Իրանք ուզում են, որ առանձնանան։ Բարև ձեզ։ Просто երբ ձեզ տեսա, ամուսինս ձեզ նամակ էր գրել, որ Բրատիսլավա եք գալու։ Մենք գալու ենք, բայց չեմ կարդացել ես։ Չեք կարդացել։ Դուք ուր եք եթում։ Բրատիսլավա։ Հա, դուք էլ եք գալի։ Հա։ Հա։ Ինքը ձեր հետևորդն է, Շատ ուրախ ենք։ վաղուց։ Կբարևեք ձեր ամուսինը։ Ուր է ձեր ամուսինը, ընդեղ է։ Հիմա ինքը, չէ, նո, Բրատիսլավա է, բայց այս րոպեին Չեխիա է։ Հա, հա։ Հեռու է իրայից, Չեխիան։ 160 կիլոմետր։ Ու ես էլ հələ մտքովս անցել էր, ասում էի դե կտեսնես, ես Հա։ կգնամ, իրանց կտեսնեմ։ Զանգի, զանգի, զանգի տնակ ինչի է թողել մեզ սաղից գնացել է Չեխիա։ Բայց զանգեց ձեզ դաժե SMS-ով։ Անունը ո՞նց է։ Արտուր։ Արտուր։ Մի հատ բարև է Արտուր ջան, կներես, գրել ես, բայց չեմ Մի վայրկյան, հիմա չեմ կարդացել։ Հիմա դուք գնում եք Բրատիսլավա, այնտեղ եք ապրում։ Ընդ եմ ապրում։ Երկար ժամանակ։ 34 տարի է։ Հա, մեր վրա էլի։ Որտեղից եք ծնունդով։ Չանցավանից։ Արտուր նայում հետ եմ։ Արտուր։ Պալուս, պալուս, ապե։ Իմացա՞ք։ Չեմ պատասխանել։ Դու ինձի պիտի գրեիր, Ինչ մեղքս թաքցնել։ Ինչ անես, ինձի գրի։ Ես քեզ ասացի, չէ՞ որ ես կտեսնեմ։ Հեսա մեր բախտից է, հեսա իրար կողին նստելու ենք, հələ ուր ես դու ապե։ Հիմա հեսա իրար հետ ենք թռնում։ Իսկ քանի ժամից եք դուք թռնում։ 2 օր մնալու ենք։ Չէ, մենք հյուրանոց ունենք աերոպորտի կողքը, ախպերս։ Բայց ասեմ իմանաս սոված մեռանք, բրատ։ Գնանք, ես ձեզ կհյուրասիրեմ։ Ինքը նոր հոգնած էր, հիմա ոնց է սովածացի չեմ ամ։ Գնանք, ես ձեզ կտանեմ հյուրասիրելու։ Արտուր ջան, լավ ես դու։ 10 րոպե է, 15 րոպե։ Հա, այդ ձևի։ Դա ձեր հյուրանոցն է գալի։ Մենք կարանք Կարող է քո հյուրանոցն է գալի։ Չէ, չէ, մենք հասարակ մարդիկ ենք, հյուրանոց չունենք։ Մենք մեծ սիրով գանք մի հատ սուրճ խմելու ձեր տուն, բայց Ապեր, հələ ֆրանսատես քանի հոգի ենք։ 1, Մենք չենք մեռնում, այս բոլորը մեր տուն են գալի։ Հա, այս բոլորին տանում ես ձեր Այո, տուն։ իրանք չեխից են։ Մենք բոլորս հիմա մեր տուն ենք գնում։ Կսրճենք, հետո նոր ձեզ կճանապարհենք, Կանենք, եթե կանենք։ կմիանաք։ Կեթանք, հա, ժամանակ ունենք, կեթանք, սրճենք, քայլելով կեթանք մեր հյուրանոցը։ Ես քո ցավը տամ, Արտուր ջան։ Աշխարհի մեր բոլոր հայերին թող Աստված այնքան տա, որ ամեն մեկի հայաթը շատ ավտո լինի, հայերին էլ տեր կայնեն։ Աշնամեն դիվրեն, բրատ։ Ինքը տունը չի ցավոք հիմա։ Ցավոք, Դու վաղը էլ կարանք դու էլ չէ կազմակերպենք։ հավատում ես իրան, որ ինքը սոված է։ Վաղը կարանք կազմակերպենք։ Գիտես ինչ են կիրակրել, հա։ 3 ժամ հետո կարա սովածանա։ Իմիջիայլոց իմ անունն էլ է Լուսինե, Լուսինե ջան։ Անի ջան, ես ձեզ ճանաչում եմ։ Մի քիչ Մերը գիտես, չէ՞, տենց Արտուր, մերը գիտես ոնց է, որ Արտուր, արաղի բաժակների տեղը պետք է իմանաս։ Դու ինչ գործ ունես աղի տեղն ես իմանալ։ Լսի, այն Բեղլուի աղամանները տեսեր, չէ՞, այն Բեղլուի, որ քթի տակը սատանեք հելնում լսում ես, հա։ Ասում եմ, բեղերը ինչի համար են պահում, ասում եմ, ճանճերը ոտները մաքրեն, նոր մտնեն բերանը։ Լավ, դե ուրեմն որ իջնենք, Այնտեղ կհանդիպենք, Միանանք, կհանդիպենք, գնանք մի հատ սուրճի կհանդիպենք Բրատիսլավայի օդանավակայանում։ Ինքը չի կարա գա։ Չէ, դու չես հանդիպի, մենք օնլայն կհանդիպենք, օնլայն, օնլայն։ Չէ, որովհետև իրոք սիրով ձեզ հետևում է ամեն օր։ Ուրախ ենք, ուրախ ենք հանդիպելու համար։ Հա, դե ուրեմն դու էլ ձեզ թողեմ հանգիստ Բրատիսլավայում ձեզ հրավիրում եմ Եվա, մեր գոնե սուրճի։ Հիմա է բոլոր ձեր խումբն է։ Բոլորով, իրանք էլ Չեխից են ես։ Եկեք ծանոթանանք։ Բարև ենք, ծանոթանանք։ Եկեք ծանոթանանք։ Բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ։ Ոնց եք։ Առողջություն ամենակարևորը։ Բարև ձեզ։ Էս այն ծավով էդ մենք, էս մեր ախպեր, բարև ախպեր։ Նրա գալի։ Հա։ Մեր եղբայրը միշտ ձեզ շատ Դուք էլ եք եթում մնում եք, թե եթում գալիս եք։ Դուք էլ եք։ Ահա, դե գնացեք։ Բա։ Բայց ես որ տնիկ, ես ոսս շփոթվի, լավ կլի։ Տնենք միտեղ։ Ես այդ անգամ մի հատ ջուր բանա վերցենք ճամփին։ Դե կհանդիպենք այնտեղ։ Հա, կգնանք կոֆեի, լավ։ Ահա, ժողովուրդ ջան, ելանք մի մեծ ընտանիք։ Արի դնենք այդտեղ։ Հա, ինչ էի ասում ժողովուրդ ջան, ասում էի որ այսօրվա աշխարհում, այսօրվա մեր կյանքում ամեն ինչը զարյադկա դնովի է։ Անգամ ավտոներն Եթե հիմա Վարդանի մոտը մի հատ պուճուրը կա։ Հիմա մի հատ ունեմ։ Ասենք մի հատ պուճուրը կա, ոսկի եսի մի անգամ, մի անգամ մի պուճուր, մի պուճուր չի կարա լցի, էլի։ Yani մի քիչ թափովը պետք է որ վերջ բլոգեր ես, բլոգեր ես, այտիշնիկ ես, զարյադկա դնել կա, հեռախոսն է, կոմպյուտերն է։ Ճանապարհորդելուց էլ, հիմա ես կինո եմ։ Yani ամոթ է, էլի, ասենք, պիտի մի հատուկ պայմաններ ստեղծեն, որ դա դրվի սամոլյոտում տարվի։ Ոնց կլինի, ասենք, այտիշնիկը գա Հայաստան գործանելու, ասեն, զարյադշնիկ մի բեր հետդ, որովհետև դու չպետք է աշխատես դե։ Չի գա, ժողովուրդ։ В общем, եթե даже ինքը օրենքով պրոբլեմ է, հանեն այդ օրենքը, ինչ-որ մի բան անեն։ Պրոբլեմ է, ժողովուրդ, պրոբլեմ։ Հա հիմա այսօր ասենք, լավ, օքեյ, մենք վաղը երեխեն ստեղ էին, տվեցի տարան տուն։ Եթե չէ, ուրեմն պետքա գցեն էդա, ասենք, ես այդ ապրանքին ագին թանկ փող եմ տվել։ 200 եվրո։ Բա։ Հիմա այդ իշնիկին պետք է ասեն 200 եվրո, ոնց ապրանքը գցից դե գնա։ Կամ էլ ասում 6 ամիս հետո կգաս տանես։ Չեմ գալու ես այս երկիրը։ Լավ, իսկ ուրիշ բան հարցնեմ։ Եթե 6 ամիս հետո չես կարող գաս, ի՞նչ ա լինում այդ ապրանքը։ Всё։ Ինչ որ մեկը վերցնում է, թափվում է, ի՞նչ ա լինում։ Չգիտեմ ինչ ա լինում։ Հետաքրքիր է։ Այտենց ոչ, դա ոչինչ։ Մենք զարյադկա կդնենք, կհասնենք տեղ, բայց թեմա է այդ։ Մենք նստեցում արդեն, թող նստեն, մենք Հա, օգնար։ Մետ քնի։ Ես որ օգնում եմ, օգնում եմ։ Զարյադկես նստե։ Ինչ ենք անելու։ Հա։ Մեզ օգուտ է դա, վնաս չի։ Մեզ դա օգուտ է, կարաս պարկես։ Դու դե ես, դու դե ես ապրում, ես որտեղ որ մենք։ Չեխիա։ Իսկ Բրատիսլավա ինչ փող է։ Եվրո թե ուրիշ։ Եվրո, Եվրո։ Սո Վարդան եվրո է, դա։ Ամեն քարտ է, ինչ եվրո։ Ամեն ինչ քարտով ենք անում։ Բայց եվրո ունեք։ Մեր ինքնաթիռը։ Մեր զվարթնոց սիմվոլը։ Աստված չքանդեն։ Դու մամայի անունը ո՞նց է, դու ասա։ Հասմիկ, տիկին Հասմիկ։ Այդ հրաշք աղջնակի հետ ձեզ բարևում ենք մենք։ Այ զանգեցի ես ասեցի, որ դուք ուստեղ եք, ասեց անպայման բարև արասի, անպայման կանեմ։ Շատ ապրեք, շատ ապրեք։ Մամային։ Բարի ճանապարհ ձեզ։ Տուն եք գնում, հա? Վիեննա։ Հա, Բրատիսլավայով Վիեննա։ Ձեզ բարի ճանապարհ։ Մերսի շատ ձեզ, Հաջող։ Բայ բայ։ Մի օր էլ տիկին Հասմիկին կհանդիպենք։ Այո։ Վիեննա շատ սիրուն է։ Շատ սիրուն է։ Մենք միշտ սենց թռել ենք Վիեննա, թռել ենք, պերեսատկա ենք արել, բայց ման չենք եկել։ Մենք արդեն նստեցինք։ Մեր տեղը 15 համարի վրա էր, մենք նստել ենք Cabin crew doors inside and cross check. 8-ի վրա։ Եվ մեզ ազատ տարածություն կա, որ վիդեո մոնտաժ անենք։ Որի համար շնորհակալություն ենք մեր հայտնում մեր բախտին։ Ասենք, ցտեսություն հայրենիք, մինչ նոր հանդիպում։ To the hook your mount and pull it tight. While leaving the aircraft, pull firmly on the right handle for the life vest to inflate. The life Հիմա մի հատ բան փորձարկենք։ Ելնենք ամպերը անցնենք, Մասիսի գագաթը կերևա, թե ոչ։ Դե, բարի թռիչք։